Հայաստանում էլ ծաղկելու ենք, տենց բան չկա։ Այդպես էլ լինելու է։ Ես ոչ, այստեղից գնացող եմ, ոչ մի բան։ Առևտրի ինչի են, օրինակ, առևտրի մինիստրությունը վերացրել, կարաք ասել, գյուղատնտեսության մինիստրությունը ինչի են վերացրել։ Սա հատուկ նպատակ է, որ փոքր ու միջին բիզնեսը իրանք վերացնեն։ Իսկ փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչները դուք բոլորը գիտեք, այս առևտրականներն են յարմրկեքում, տոնավաճառներում, որոնք իրանք իրանց երեխու հացի համար չեն ուզում ոտքի կանգնել։ Ուրեմն դուք դատապարտված եք կործանման։ Ես ձեզ շնորհավորում եմ։ Այսօր մի հատ էլ շնորհավորում եմ մեր կանանց միջազգային օրվի առթիվ, ուրեմն բոլոր գործարար մեր կանանց նույնպես, որ այսօր ձեր օրն է, դուք պարտադիր պետք է լինեք ստեղ ու ձեր հարցը դիմեք, պետք լիներ կգնանք մեր վարչապետի տուն, այնտեղ այստեղ չլինելու կեթանք այնտեղ, մարդը ձեզ լավ կդիմա, ոնց լինի մի հատ ծաղիկ ձեզ կտար, ձեր Վստահ եք, որ դիմավորելու, այսքան գալիս եք, ոչ ոք ես միշտ էլ վստահ եմ, իրանց պատիվ թարգի համար ոնց լինի մի տեղից ծաղիկ բերել։ Դուք գիտեք ծաղիկի գները չկան։ Ծաղիկի գինը չէ, բա մինչև այսօր մեզ չեն դիմավորել։ Գիտեք ինչ կա, մահանա բռնում են, ասում են այսօր քիչ ա եկել։ Ուրեմն բոլորը շատ լավ գիտեն, բոլոր գործարարները տեղյակ են այսօրվա միտինգի համար։ Թող ոչ մեկը չասի չի լինի։ Հա, այնտեղ եք հավաքում ձեր դռի դեմ, այնտեղից որ գաք։ Հասկանում եք։ Հել եք մի անգամ գտեք, ստե կհավաքվեք։ Ում հետ խոսում եմ, ասում է գիտենք, մեկ ուրեմն չգիտի։ Ինչի ինտերնետով էլ ասված, ամսի 10-ին բոլորը կհավաքեն, տես չի։ Սես լավ եղանակ եք ուզում, Աստված տվել է։ Մտեք իմ Facebook-ն, ես նախօրոք Այսօր եկել եք պահանջով հանդիպման, կառավարությունից ձեզ արձագանքել են որևէ կերպ։ Չեն արձագանքել, մենք չենք էլ արձագանք, գիտենք, մենք ձեր միջոցով մենք մեր հարցերը կլուծենք։ Նրանց հետո, երբ որ ժողովուրդ կլինի, այն ժամանակ թող ժողովուրդը որոշի իրանց ապագան։ Ձեր հույսը լրագրողներն են փաստորեն։ Հա, այո, բայց քիչ է, մեր լրատվամիջոցները առաջին շարք են։ Եթե դուք չլինեք, ուրեմն այս Հայաստանը հաստատ չկա։ Բայց ի տարբերություն ձեզ, դուք ինչպես գիտեք, բոլոր քանի մամուլի ասուլիսի ակումբներ ա փակվել, կարաք ասեք։ Ինչի պիտի ես փողոցում ձեր հետ մամուլի ասուլիս անեմ։ Կարաք բացատրեք։ Չէ՞ որ տեսակետներ են, մյուսներ, ծաղը բաներ փակած է։ Հասարակ ես գիտական լավ նորություններ ունեմ, գյուտարար մարդ եմ, ես չեմ կարող իմ բաները ինչ-որ միտեղ գնամ, որ ասեմ սենց բաներ ունեմ։